Բարև ձեզ, ես Մարտիրոսյան Նարեն եմ, ես Արևելյան դպրոցի 6 տարեկաններից եմ։ Ես հիմա կպատմեմ 10 թվի մասին։ Օրինակ, 10-ը երկնիշ թիվ է, այսինքն՝ վրայը մեկ, կողքը 0, եղավ, այս մեկ, այս է 0, եղավ մեկ, կողքը 0, էդ եղավ երկնիշ թիվ։ Իսկ հիմա անցնենք 10-ի գումարածները։ 9-ին գումարած մեկ անում է 10, 11-ին հանած մեկ անում է 10, 2-ին գումարած 8 անում է 10, իսկ 3-ին գումարած 7 անում է 10։ Իսկ քո ձեռքերը քանի՞ մատերից են կազմված։ Այսինքն, իմ ձեռքերը կազմված են երկու մատերի։ 10 մատերից։ Այսինքն, հա, մեկ 5-ը ավելացավ, իսկ եթե մյուս 5-ն էլ ավելացնենք, իսկ հիմա եկեք հաշվենք իմ մատերի թվի մասին։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Այսինքն ստացվեց 10։ Հաջողություն, կտեսնվենք մինչ վաղը։